Մեր շրջանի բնակչության հիմնական զբաղմունքը լինելով գյուղատնտեսությունը, մասնավորապես գյուղատնտեսական ցանքադարձների մշակումը, այդ ամենի համար անհրաժեշտ է նաև համապատասխան տեխնիկա։ Մենք փորձեցինք մեր շրջանի բնակիչներից բարձել, թե արդյոք եղած տեխնիկան բավարարում է, թե ոչ։ Ես համ փչոլավոտ։ И ես земля, ես всё есть нормально для хозяйства. Я думаю, если государство помогает, помогает серьёзно, да, на пчеловодство, на это ветеринарные это средства. Много людей есть, что это уже остался, да, не покосил это тракторы, сена не косит, да, много территория остается. Ка, шатка. Я ну не сазни рараша. Советакам не тяну. Артен, шаде хенсиле. Дон запчасти ветки. Шатка рика. Я вот сейчас верчи да шатам кинем. Бе хектаришкан жаманак. Кеш шамба кагеге кумбане. Иргуавлари парагарде. Ишти зиртайл. Բերտեն ցանելավը 1000-1000 դոլար գողեբետ կոս դեգեն դիսկաս։ Այնուհետև մենք խոսեցինք յուղատնտեսության բաժնի պետ Համլետ Նանայանի հետ։ Ինչպես նա նշեց, այսօրվա դրությամբ կոնտենտեսությունից մնացած տեխնիկան բավարար չէ շրջանում յուղատնտեսությունը զարգացնելու համար։ Անհրաժեշտ է նաև նոր տեխնիկա։ Մեր շրջանի հիմնականում ունի նոր կոմբայնների կարիք, ինչն էլ այս տարի յուղատնտեսության բաժնի միջնորդությամբ բերվել է շրջան։ Վերջի ժամանակներս ուրեմն շրջանում բավականին մեծ քանակությամբ նոր տեխնիկա է ներմուծվել։ Դա իշնորով ոչ թե պետական ծրագրեր են, այլ ուղղակի առանձին անհատան մարդիկ իրենց աշխատանքը ապահովելու համար եւ բնակչության կարիքները հոգալու համար բավականին մեծ քանակությամբ տեխնիկա է ներմուծվել մեր շրջանում։ Դա ուրախալի է, սակայն այն տեխնիկան, որը մեր շրջանի բնակչության մեծամասնությունը տիրապետում է, օգտագործում է, դա հին սովետական միության ժամանակներից կոնտեստներից մնացած տեխնիկաներ են, որոնք այնքան էլ պիտանի չեն մեր հողային աշխատանքները լրությամբ հորակով կատարելու համար։ Այսինքն հնացած տեխնիկայի համար հարկավոր է նոր պահեստամասեր, հարկավոր են նոր գութաններ, փոցեր եւ այլն, որոնք այսօրվա վիճակում մեր շրջանում այդպիսի տեխնիկա ձեռք են բերում մենակ անհատ ծերներեսները եւ տեխնիկայի վրա աշխատող անհատները։ Ինչ վերաբերում է առանձին ասելու համար, ես կասեմ հետևյալը, որ մեր շրջանում այսօրվա վիճակով մեծ կարիք կա կոմբայների հաշվով, որովհետև այս տարի մեր շրջանում բավականին մեծ հեկտարներ էր ցանված, այսինքն մոտ 3200 հեկտար հատիկայիններ էր ցանված, մեր ունեցած տեխնիկան, կոմբայները այնքան էլ բարվող վիճակով չէին, ես չեմ ասի թե 100%-ով, բայց մոտ 80%-ով պատրաստ չէին մեր ունեցած բերքերը հավաքելու համար։ Այդ պատճառով մենք խնդրեցինք Հյուրանդերության նախարարության տեխնիկայի բաժին, որտեղից մեր շրջան ուղարկեցին 14 կոմբայներ, այսպես ասած արտասահմանյան արտադրության, որոնք մեծ օգնություն ցուցեցին մեր շրջանի բնակչությանը։ Մենք ունենք կոմբայների կարիք շատ։ Առաջին ես ինչպես գիտեմ, մեր Հյուրանդերության նախարարությունում մշակում է այսպիսի մի ծրագիր, որպեսզի մեր անհատ մարդիկ, ովքեր ցանկանում են ձեռք բերել կոմբայններ, նրանք պետությունը, ինչպես գիտեմ, գրանտի ձևով տալիս է 60%-ը, ես իհարկե ես կոնկրետ չեմ կարող ասել, թե ինչ արժողություն ունի կոմբայները արտասահմանյան արտադրության, սակայն Գյուղատնտեսության նախարարությունը մշակում է այսպիսի ծրագիր, որ ովքեր որ ցանկություն ունեն ձեռք բերելու կոմբայներ արտասահմանյան, 60%-ը ֆինանսավորում է մեր Գյուղատնտեսության նախարարությունը, պետությունը, իսկ 40%-ը կարող է ցանկացած մարդ իր հաշիվը ներդնել եւ ձեռք բերել այդպիսի կոմբայներ։ Մենք կարիք ունենք նոր տեխնիկայի, ովքեր պետք է վարու ցանկանեն։ Մենք շարկացանի կարիք ունենք, մենք գութանների կարիք ունենք, մենք ունենք նաև պրեսի կարիք, ճիշտ է, պրեսներ այս տարի եւ անցյալ տարի եւս մեր շրջանում բավականին մեծ քանակությամբ մեր է մուծվել, իհարկե նորից եմ գրկնում, դա զուտ անհատ մարդիկ են, որոնք ծրելով տեխնիկան, աշխատելով հողի հետ, նրանք բավականին մեծ աշխատանք կատարեցին, որպեսզի ժողովրդի այսպես ասած հոգսերը թեթևացնեն։ Մենք ունենք նաև տեխնիկայի, այսպես ասած,
ֆրեզի կարիք, որը մեր հողը լրիվ մանդրում է, որտեղ մեր ունեցած հողատարածքների ցանքատարածություններից 24,000 հեկտարից մենք այսօր մշակում ենք ընդամենը 9,600 հեկտար, դա ուղղակի 50%-ն չի կազմում։ Մեր ժողովուրդը, այսպես ասած, հիասթափված վիճակի մեջ է, ինչու, որտեղ հողերը մենք չենք կարող մշակել։ Արդեն մի քանի հովտական միության փլուզումից այս կողմ կան այնպիսի հողատարածքներ, վարելահողեր, որոնք մնացել են այսպես ասած անդերության մեջ, չկա համապատասխան տեխնիկա, որպեսզի մեր այսպես ասած հզոր տեխնիկա, որը կարողանում է այդ այսպես ասած երկար տարիներ չմշակված հողերը մշակի։ Ունենք կարիքներ մեծ տրակտորների, հզոր տրակտորների, կարգնում եմ կութանի, ֆրեզի, փոցխերի եւ այլն, մնացած գյուղանցական ցանկացած տեխնիկայի մենք կարիքներ շատ ունենք։ Այնպես որ հուսով ենք, որ անած ձեռներեսները, ովքեր ուզում են զբաղվել հողագործության տեխնիկա եւ այլն եւ այլն, կարող են իրենք մոտենալ գյուղատնտեսության բաժին, հերթագրվեն, մենք կներկայացնենք գյուղատնտեսության մինիստրություն, որպեսզի նրանք աջակցեն մեր շրջանին այդպիսի տեխնիկաներ ձեռք բերելու համար։ Մեր շրջան ունենալով հիմնականում գյուղատնտեսական գողնորոշում, անհրաժեշտ են բազմաթիվ նոր գյուղատնտեսական նշանակության տեխնիկաներ, ինչն էլ հնարավորություն կտա բնակիչներին ավելի շատ զբաղվել հողագործությամբ։